Բարև ձեզ, սիրելի ընկերներ, գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Իսկապես վերջին օրերին մի քանի իրադարձություններ տեղի ունեցան Սամվել Կարապետյանի քրեական չակերտներում իհարկե գործի շուրջ, որոնք որոշակի հրատապություն են ենթադրում ներկայացնելու տեսանկյունից։ Այդ իսկ պատճառով որոշեցի հենց այս ձևաչափով ներկայացնել դրանք։ Կարծում եմ նաև զանգվածային լրատվության միջոցների մեր գործընկերները իսկապես հետաքրքրված կլինեն այս նյութով և կնպաստեն այս ամենի տարածմանը։ Տեսեք ինչ տեղի ունեցավ։ 2025 թվականի նոյեմբերի 13-ին Սամվել Կարապետյանի գործով Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը պետք է որոշում կայացներ մեր կողմից ներկայացված բողոքի, ինչպես նաև դատախազության կողմից ներկայացված բողոքների վերաբերյալ։ Դատախազության կողմից ներկայացված բողոքը իր տրամաբանության մեջ վերաբերում էր երկու տնտեսական բնույթի անիմաստ և աբսուրդային մեղադրանքների հետ կապված հիմնավոր կասկածի հաստատմանը, ինչպես նաև փաստացի կալանքի մեկամսյա ժամկետը երկուամսյա կալանքի վերածելու։ Մեր կողմից ներկայացված բողոքը, որը իսկապես կարող եմ որոշակի իմաստով հենց ուղիղ ասել, համեմատության մեջ դատախազի կողմից ներկայացված բողոքի, մեր փաստաբանական թիմի բողոքը առավել քան հիմնավոր էր։ Վերաբերում էր նրան, որ հայտնի կոչերի դրվագով չի կարող լինել հիմնավոր կասկած, ինչպես նաև որ կալանքը րոպե շուտ պետք է վերացվի։ Դատարանը որոշեց երկու բողոքները մերժել նոյեմբերի 13-ին։ Ի դեպ, այստեղ օրը բավականին կարևոր է, քանի որ եթե քննիչը բոլոր դեպքերում որոշելու էր երկարաձգման միջնորդությամբ հանդես գալ, ապա նոյեմբերի 13-ը հենց վերջնաժամկետն էր այդ օրվա համար։ Հենց օրվա առաջին կեսի դեպ Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանից տեղեկանում ենք, որ երկու բողոքներն են մերժվել են, այսինքն դատավոր Դոլմազյանի այն որոշումը, ըստ որի մեկ ամիսը առավել քան բավարար է, որպեսզի քննիչը կամ կոչի դրվագով այսպես կոչված գործի վարույթը կարճի կամ դատարան ուղարկի, մնաց անփոփոխ։ Նաև դատավոր Դոլմազյանը արձանագրել էր, որ խոչընդոտելու այսպես կոչված ռիսկը էապես նվազել է, իսկ թաքնվելու այսպես կոչված ռիսկը որոշակի աստիճան առկա է, բայց մենք դրա վերաբերյալ այնպիսի փաստարկներ էինք ներկայացրել, որ կարծում եմ դա ևս պետք է վերացած լիներ։ Ինչևէ, Վերաքննիչ դատարանը արձանագրել է, որ մեր կողմից ներկայացված մի շարք փաստարկներ ընդունելի են, շատ հակիրճ ձևակերպեմ, Վերաքննիչ դատարանը փաստացի արձանագրել է, որ նման իրավիճակում այլևս կալանքի նման շարունակականությունը, տևողությունը չի կարող լինել համաչափ։ Կարելի ասել, այստեղից հետևությունը նա է, որ թեև Վերաքննիչ դատարանը մերժեց մեր բողոքը, բայց այնպիսի իրավական դիրքորոշում արձանագրեց, որի պայմաններում կալանքի շարունակականության լրջագույն դժվարություն ունեն իրավապահ մարմինները։ Ինչ է տեղի ունենում։ Այսինքն, որ պատկերացնեք, ստացվում է, դեռևս մնացել է միայն կոչի դրվագը, երկու խումբ տնտեսական բնույթի մեղադրանքներով որևէ հիմնավոր կասկած չի հաստատվել և այլևս դա փաստ է հոկտեմբերի 16-ի դատարանի որոշմամբ և նոյեմբերի 13-ի Վերաքննիչ քրեական դատարանի որոշմամբ։ Այստեղ գալիս է օգնության, ինչպես և մենք կանխատեսում էինք, վճռաբեկ դատարանը։ Բայց ինչ է այստեղ տեղի ունենում։ Դուք կհիշեք, վերջին օրերին մենք անդրադառնում էինք այս հարցին, որ իհարկե ի վերջո վճռաբեկ դատարանը պետք է քաղաքական հետապնդման պայմաններում իր աջակցությունը ցուցաբերի իրավապահներին։ Հիշեցման կարգով վճռաբեկ բողոք էր ներկայացվել օգոստոսի 15-ի դատարանի որոշման վերաբերյալ, որով Սամվել Կարապետյանի կալանքը երկարաձգվել էր աբսուրդային հիմքերով երկու ամսով, բայց տնտեսական բնույթի մեղադրանքի հիմնավոր կասկածը չէր հաղթահարվել։ Մեր կողմից ներկայացված վճռաբեկ բողոքը, իսկապես խոստանում եմ, վաղ թե ուշ մենք հրապարակելու ենք։ Մեր կողմից ներկայացված վճռաբեկ բողոքները և դատախազության կողմից ներկայացված վճռաբեկ բողոքը։ Վճռաբեկ դատարանը հոկտեմբերի 24-ին որոշում է վարույթ ընդունել դատախազի բողոքը, մերժելով մեր կողմից ներկայացված բողոքը վարույթ ընդունելը։ Սա հերթական աբսուրդն էր և արդեն կանխատեսում էինք այս ամենը ուր է գնում։ Բայց իրադարձությունները շատ ավելի տարօրինակ տեղի ունեցան։ Այս պահին ձեզ ուզում եմ հայտնել, որ կարծում եմ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ Վճռաբեկ դատարանը վարույթ ընդունելով դատախազության բողոքը 2025 թվականի հոկտեմբերի 24-ին, փաստորեն 2025 թվականի նոյեմբերի 13-ին արդեն որոշում է կայացրել։ Պատկերացնում եք, այսինքն նույնիսկ մեկ ամիս չի պահանջվել Վճռաբեկ դատարանին, որ նման որոշում կայացնի։ Եվ սա իսկապես ռեկորդ է։ Իսկապես կարելի է շնորհավորել Վճռաբեկ դատարանին, որ նման արագությամբ կարողանում է որոշումներ կայացնել, բայց գիտեք, այստեղ հարց կարող է առաջանալ, իսկ օրինակ ես մի քանի գործեր ի դեպ առանձնացրել եմ։ Պատկերացրեք 33 դրվագով ենթադրյալ հանցանքի հետ կապված գլխավոր դատախազը, ոչ թե գլխավոր դատախազի տեղակալ, այլ հենց գլխավոր դատախազը վճռաբեկ բողոք էր ներկայացրել 2025 թվականի ապրիլի 4-ին։ Պատկերացրեք, երբ է օրինակ Վճռաբեկ դատարանը իր որոշումը կայացրել, հակակոռուպցիոն պալատի մասին է խոսքը։ Երևի դուք կմտածեք, որ դե լավ, ինչ որ տրամաբանություն պետք է լինի, օրինակ մայիսի 4-ին է երևի կայացրել, այսինքն այս դեպքում նույնիսկ մեկ ամիսը չէր լրացել, այդ գործով երևի ավելի շուտ է եղել, հա, օրինակ տենց կամ մի քիչ ուշ, ինչ որ մի տրամաբանություն երևի կփորձեք գտնել, բայց չկա նման տրամաբանություն, որովհետև 33 դրվագ ենթադրյալ մի հանցանքի հետ կապված գործով գլխավոր դատախազի ներկայացրած բողոքը վարույթ էր ընդունվել ապրիլի 4-ին, իսկ որոշումը կայացվել է նոյեմբերի 6-ին։ Հետևությունները թողնում եմ ձեզ։ Մեկ այլ գործով, պատկերացրեք, վարույթ է ընդունվում Վճռաբեկ դատարանի կողմից 2024 թվականի մայիսի 22-ին, 24 թվականի, իսկ որոշումը կայացվում է 2025 թվականի մարտի 10-ին։ Այսպես շարունակ։ Այսինքն, երբ մենք ասում ենք, որ սա չակերտներում ռեկորդ է, մենք դա պատահական չենք ասում։ Այսինքն, Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատը, ինչ է, որ այս դեպքում առկա է Սամվել Կարապետյան անուն ազգանունը, ռեկորդային, այսինքն աննախադեպ նախադեպային որոշում է փորձում ընդունել։ Ի դեպ, բովանդակության հետ կապված անդրադառնանք, հա, Վճռաբեկ դատարանի որոշման։ Ես Վճռաբեկ դատարանի որոշման օրինակ չեմ ստացել։ Դուք կարծնեք, իսկ որտեղից մեզ տվյալը, որ այդ դատական ակտը ընդունվել է, եւ շատ ճիշտ կանեք, որ նման հարց տաք։ Հարգելի գործընկերներ, չգիտեմ ձեզ մոտ երբևէ նման դեպք հանդիպել է, բայց փաստորեն 2025 թվականի նոյեմբերի 13-ին 53 քննիչներից բաղկացած քննչական խմբի ղեկավարը 18:27 մուտք է անում կալանքը երկարաձգելու միջնորդություն։ Ամեն ինչ պարզ է, իհարկե այդպես էլ պետք է լիներ։ Կարծում եմ իրենց հույսը հանդիսանում էր այն, որ վերաքննիչ քրեական դատարանը հնարավոր է բավարարեր ակնհայտ անհիմն հերթական բողոքը եւ պատկերացրեք Սամվել Կարապետյանի նկատմամբ կիրառված կալանքը մեկ ամսով վերածվեր 2 ամսյա կալանքի։ Փոխարենը տեղի ունեցավ ճիշտ հակառակը, այսինքն ստացվեց մի այնպիսի իրավիճակ, որ կալանքի շարունակականությունը այլևս խաթարված է, բայց դրան կվերադառնանք։ 18:27 ներկայացվում է միջնորդություն կալանքը երկարաձգելու վերաբերյալ եւ կից նյութերի մեջ լինում է Վճռաբեկ դատարանի որոշումը։ Պատկերացրեցիք, այսինքն քննիչը 18:27 մուտք է անում միջնորդությունը եւ մինչ այդ արդեն ինքը ունեցել է Վճռաբեկ դատարանի որոշումը։ Այստեղ մի կարևոր դետալ, Վճռաբեկ դատարանի որոշման հասցեատերը քննիչը չէ, գլխավոր դատախազությունն է։ Ոնց է այսպես ստացվում։ Եկեք ավելի հետաքրքիր բացահայտում անենք միասին։ Այսօր ստացել եմ ծրար Վճռաբեկ դատարանից։ Այստեղ դուք նշումը կտեսնեք, նոյեմբեր 13 է թվագրված։ Հետևի կողմում թվագրված է նոյեմբեր 14, այսինքն ելքագրվել է նշված գրությունը նոյեմբերի 13-ին փոստային ծառայության միջոցով Վճռաբեկ դատարանից, ի դեպ, Վճռաբեկ դատարանի աշխատակազմից դատավորի օգնական Ավետիսյանի կողմից։ Եվ ըստ այս նամակի, որը ես ստացել եմ այսօր, այսինքն պաշտոնական առաքանու միջոցով, ըստ այդ նամակի Վճռաբեկ դատարանի որոշումը հրապարակվելու է նոյեմբերի 13-ին։ Այսինքն նոյեմբերի 14-ին ես տեղեկանում եմ, որ նոյեմբերի 13-ին որոշում պետք է հրապարակվի։ Որոշումը չեմ ստանում, բայց քննիչը այն ստանում է։ Ի դեպ, այստեղ գործընկերս Ռուբենը Հակոբյան հետաքրքիր միտք ասեց, դուք պատկերացրեք, 18-ից 27 մուտք է արել քննիչը, կից ներկայացնելով վճռաբեկ դատարանի, կարծես մոտ 100 էջ որոշում է, 100 էջից բաղկացած, որտեղ երևի թե դատարանի պատճառաբանական մասը կարծես թե 2.5 էջ է, ինչևէ, տեխնիկական մասն էլ դնենք մի կողմ, բայց ստացվում է քննիչը իր միջնորդության մեջ նաև հղում է տվել վճռաբեկ դատարանի որոշմանը, բավականին ծավալուն հղումներ է կարծես տվել։ Դա ոնց է ստացվում։ Այսինքն ողջամտորեն եկեք հասկանանք։ 18-ից 27 ինքը մուտք է անում միջնորդությունը, իր ձեռքի տակ ունենալով վճռաբեկ դատարանի որոշումը, իսկ մենք պաշտպաններս դեռևս նոյեմբերի 14-ին առաքանու միջոցով ստանում ենք, որ նոյեմբերի 13-ին որոշում պետք է հրապարակվի, եւ այս նամակը ելքագրվել է նոյեմբերի 13-ին։ Եթե այստեղ կա տրամաբանություն, խնդրում եմ օգնել, իսկապես ինձ էլ շատ հետաքրքիր կլինի, որովհետև ես դեռ վճռաբեկ դատարանից չեմ տեսել դեպք, որ այսքան արագ որոշում կայացվի, որտեղ ֆիքսեցինք, չէ, նույնիսկ 30 օր չի պահանջվել վճռաբեկ դատարանից, որ այս որոշումը կայացվի։ Եվ ի դեպ այս որոշման ամբողջ իմաստը մի բանում է, ոչ թե իրավաբանության, այլ պարզապես ամեն կերպ ցույց տալ, որ այս քրեական գործը դեռևս գոյություն ունենա, որովհետև ակնհայտ է, կարծում եմ, արդեն բոլորն են դրա մասին խոսում, որ այս կոչի դրվագը ողջամիտ չէ, ոչ միայն ապօրինի է, ոչ միայն խայտառակություն է, ոչ միայն քաղաքական հետապնդում է, այլ պարզապես ողջամիտ չէ։ Ինչ որտեղ նույնիսկ ամոթ է։ Հիմա դրա համար պետք է ամեն կերպ տնտեսական բնույթի ինչ որ աբսուրդային մեղադրանքով ցույց տալ, որ վճռաբեկ դատարանը իբրև փորձում է աջակցել իրավապահներին։ Բայց ի դեպ այս որոշման իրավական արժեքը, խորին հարգանքով, բայց որևէ արժեք չի ներկայացնում։ Ինչի՞ չի ներկայացնում, որտեղ վճռաբեկ դատարանի որոշումը վերաբերում է օգոստոսի 15-ի հակակոռուպցիոն դատարանի որոշմանը։ Այդ որոշմանը հաջորդել է արդեն 2025 թվականի հոկտեմբերի 16-ի որոշումը, որտեղ քննիչը հենց դատողություններ էր ներկայացրել, որ եկեք անտեսենք նախորդ դատարանի որոշումը, իբրև նոր փաստարկներ է ներկայացրել։ Հետևաբար այս որոշումը այլևս ակտուալ չէ։ Դրա համար նաև ես քննիչի միջնորդությունից, կրկին սա ուզում եմ շեշտել, տեղեկանում եմ, որ վճռաբեկ դատարանը փաստացի չի բավարարել դատախազության բողոքը, այլ մերժել է այն, եւ հենց այն տրամաբանությամբ, որ այն ընդհանրապես ակտուալ չէ։ Հիմա այստեղ ամբողջ հարցը նրանում է, որ նույնիսկ տարական դատավարական ընթացակարգային հարցերում պետք է որոշակի հարգանք լինի իրավունքի եւ օրենքի նկատմամբ։ Հարգանք։ Չեմ խոսում, որ պետք է ապօրինություն չլինի, չեմ խոսում, որ այս վճռաբեկ բողոքը ընդհանրապես վարույթ չպետք է ընդունվեր, չեմ խոսում նրա մասին, որ այսքան արագ վճռաբեկ դատարանը երբեք որոշում չի ընդունել, ինչը հերթական քաղաքական հետապնդման ցուցիչն է։ Չեմ խոսում, որ մեր վճռաբեկ բողոքները վարույթ չընդունելու իրավական գործիք չկար, որտեղ մենք վկայակոչել էինք վճռաբեկ դատարանի մեկ այլ նախադեպ, որին ուղիղ հակասել էին թե առաջին ատյանի հակակոռուպցիոն դատարանը, թե վերաքննիչ ատյանի դատարանը։ Ինչևէ, այս ամենը դնում ենք մի կողմ։ Լավ, ոնց կարելի է քննիչին, ես չեմ հասկանում ոնց են հանձնել վճռաբեկ դատարանի որոշումը։ Եթե կրկին ուզում եմ նշել, նոյեմբերի 13-ին մենք դեռ տեղեկացել ենք, որ նոյեմբերի 13-ին որոշում պետք է կայացվի, եւ սա ստացել ենք նոյեմբերի 14-ին։ Հիմա ինչ գործիքակազմով է քննիչը ստացել վճռաբեկ դատարանի որոշումը, հասցրել այն վերլուծել, հասցրել այն կից ներկայացնել հակակոռուպցիոն դատարանի առաջին ատյանին։ Պարզապես այս ամենը խոսում է նրա մասին, որ մենք զուգահեռ մեր իրականությանը երևի թե ստվերային իրավաբանություն էլ ունենք։ Պարզապես ստվերային իրավաբանությունը այլևս ստվերում չի մնում։ Արդեն ակնհայտ է այդ աստիճան։ Իսկապես ես մեղմ ասած զարմացած եմ։ Ի դեպ, ամեն դեպքում մենք տարբեր երևույթներ հակաօրինական, ապօրինի, աբսուրդային, քաղաքական հետապնդումից բխող տեսել ենք, բայց մենք իսկապես կարծում էի, որ էլ չենք զարմանալու, բայց ես իսկապես զարմացած եմ։ Ես իսկապես զարմացած եմ, լավ, գլխավոր դատախազությունից այդ ինչ արագությամբ կարողացել են ինչ մեխանիզմով ստանալ որոշումը եւ ստանալուց նույն մեխանիզմից ինչի մենք չունենք։ Ստացվում է մեր մեխանիզմը այն է, որ մենք ամսի 14-ին ստանանք նամակ, որ մեզ վճռաբեկը տեղեկացնում է, որ նոյեմբերի 13-ին որոշում է լինելու։ Իսկ քննիչի եւ դատախազի դեպքում ստացվում է կա այլ գործիքակազմ։ Իրենք ինչ որ կերպ կարողանում են այդ որոշումը ստանան։ Ստանան այնքան շուտ, որ մենք նույնիսկ չենք կարող պատկերացնել, որտեղ 18-ից 27, պատկերացրեք, քննչական խմբի ղեկավարը պետք է հանրապետության հրապարակից, քանի որ դեղատան հասցեում է գտնվում շենքը, պետք է հասներ հակակոռուպցիոն դատարան։ Երևի թե, կարծում եմ, մեքենա վարող ընկերները, գործընկերները, մեր հայրենակիցները կհաստատեն, որ 18-ից 27 հասնելու համար հակակոռուպցիոն դատարան Թբիլիսյան խճուղի, երևի թե մոտ 1 ժամ պետք է մեքենան վարեր մեր վարույթ իրականացնող մարմինը։ 53 քննիչներից բաղկացած քննչական խումբը կամ քննչական խմբի ղեկավարը։ Ստացվում է, դուք պատկերացրեք, ժամը քանիսին են իրենք ունեցել այդ որոշումը, բայց մենք ընդհանրապես դրա մասին տեղեկացված չենք, ընդհանրապես։ Լավ, սա ինչ նոր մեխանիզմ է, սա ինչ նոր իրավաբանություն է, սրա իրավունքի եւ օրենքի համադրումը որտեղ է։ Ինչևէ, ամփոփելով տեղեկացնեմ նաև, իհարկե առանձին հայտարարությամբ էլ Սամվել Կարապետյանի փաստաբանական խումբը հանդես կգա 2025 թվականի նոյեմբերի 17-ին ժամը 10:00-ին տեղի է ունենալու Սամվել Կարապետյանի կալանքի երկարաձգման միջնորդության քննությունը հակակոռուպցիոն դատարանում նախագահությամբ դատավոր Դադոյանի։ Սա է իրականությունը, որը ունենք։ Իհարկե, կարող էինք լինել մի այնպիսի իրականության մեջ, որ օրինակ քննիչները, դատախազը, ծանոթանալով վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի որոշմանը, պարզապես նման միջնորդություն էլ չներկայացնեին։ Կարող էին, իհարկե կարող էին։ Արել են այդպես, իհարկե ոչ, որովհետև քաղաքական հետապնդման դեպքում ոնց այլ կերպ լինի։ Իհարկե պետք է նորից կալանքի երկարաձգման միջնորդություն ներկայացվի, արդեն շուրջ 150 օր ապօրինի կալանավորված Սամվել Կարապետյանի դեպքում։ Բայց նաև այդ ամենի ընթացքում չզլանալ անել այսպիսի վարժություններ նույն վճռաբեկ դատարանի դատական ակտի հետ կապված, դատական ակտը ստանալու հետ կապված, ընդհանրապես ռեկորդային աննախադեպ արագությամբ որոշում ստանալու հետ կապված։ Այս ամենը իսկապես ցավալի է։ Այս ամենին, որպես իրավաբան, ես մոտենում եմ մեծ տխրությամբ։ Եթե չասեմ, իսկապես երևի թե հենց տխրություն բառն էլ օգտագործեմ, որովհետև սա հարիր չէ մեր պատկերացրած իրավաբանությունը։ Այսպիսին չպետք է լինի մեր իրավաբանությունը։ Եվ չի լինի այսպիսին ի վերջո։ Համոզված եմ դրանում։ Դրա ցուցիչն է նաև, որ սահմանադրական դատարանը այն կազմով, որով այսօր առկա է, իսկ այդտեղ մեղմ ասած հանրության վերապահումները կարծում եմ ակնհայտ են, երկու որոշում է ընդունել, որով ազդակ է փոխանցել, որ կալանքների այս ծավալը աբսուրդային է։ Փաստացի դրա մասին է խոսում սահմանադրական դատարանը մոտ 45 օրվա ընթացքում երկու որոշումներով։ Արդյոք դրանք կյանքում իրացվում են այս փուլում։ Դեռ ոչ։ Բայց ի վերջո փոխվելու է այս իրավիճակը։ Այսքանն էի ուզում ներկայացնել, սիրելի ընկերներ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Աստծով ձեզ համբերություն, վստահ եմ, ցանկացած ապօրինություն, նույնիսկ ամենամեծ իրավական աբսուրդը, որոնցից մեկին հենց այս ձևաչափով փորձեցի ներկայացնել Սամվել Կարապետյանի վերաբերյալ, իր ավարտը ունենալու է։ Ոչ մի ապօրինություն ի վերջո այսպես չի տևում։ Ի տարբերություն նախորդիվ ժամանակատվեցների, այլևս այս փուլում ուղիղ արձանագրում ենք։ Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը իր որոշմամբ արդեն մի շարք հանգամանքներ արձանագրել է։ Եվ դրանք իրացվելու են գործնականում։ Շնորհակալություն, լավ եղեք։